Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասությանի եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Կառավարության 10-րդ ամյակի կատարված աշխատանքի ամփոփում։ Ինչ ցկած են հայերը Շուշիի մեջ։ 1915 Արևմտյան Հայաստան։ Սպահանի հայկական գերեզմանադանը հայնահատակներու հիշատակի ոգեգոչման արարողություն իրականացվեր է։ Ամերիկա Միացյալ Նահանգները գոշտ արձագանքեր է Թուրքիայի հեղաշրջման փորձին Ամերիկա Միացյալ Նահանգներու մասնակցության մասին մեղադրանքներուն։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրեր, Մարտին Անտիկ քաղաքը, հայկական ոչ նյութական մշակութային ժառանգությունը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գենսունակ ժառանգություն Բարբերականին։ Արևմտյան Հայաստան հռչակագիր, որը կբարունակվի 2016 թվականի մայիսի 9-ին կամ անգեյեցք ի բահ դրված վավերացման բոլոր փաստաթուղթերուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կհայտարարե, որ պատրաստ է վավերացնել բոլոր կոնվենցիաները եւ բոլոր էական լրացուցիչ արձանագրությունները, այնուհանդերձ կհայտարարե, որ ի վիճակի չէ երաշխավորել հետեւյալ կոնվենցիաներու եւ արձանագրությունների թրույթներու գիրառումը Թուրքիայի Հանրապետության կողմէ գրաված իր տարածքներուն մեջ, մինչեւ իր բռնազավթված տարածքներու ազատագրումը եւ անոր հետեւանքներու լիակադար վերացումը։ 2017 թվականի դեկտեմբերի 29-ին Ռուսաստանի հրամանակիրով ճանաչվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, այնուհետև փաստացի 1920 թվականի հունվարի 19-ին եւ դե յուրե թաշնագից եւ հարագից դերություններու քերակույն խորհրդի գոմե 1920 թվականի մայիսի 11-ին։ 1920 թվականի օգոստոսի 10-ին ճանաչվեր է Թուրքիայի գոմե պաշտոնական սահմանով, որը որոշվել է նախագահ Ուդրո Վիլսոնի արբիտրաժային որոշմամբ 1920 թվականի նոյեմբերի 22-ին, մինչեւ օկուպացիայի ազատելը եւ անոր հետևանքներու ամբողջական վերացումը, ինչպես նաև 1917 թվականի դեկտեմբերի 18-ին իր տարածքին մեջ իրականացված ցեղասպանության եւ անոր հադուցումներու կարգավորումը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը չի համակորձակցիր Թուրքիայի Հանրապետության հետ համապատասխան կոնվենցիաներու եւ արձանագրություններու շրջանակներուն։ Կներկայացնենք ցեզի Սպուտնիկ Արմենիայի կորձակալության դպագրած հոդվածը։ Արդյոք Արցախյան իշխան Մելիք Շահնազարը կմտածեր, որ իր միությունը հետակային խանդ հարցած Չիվան Շիրներու թյուրքալեզու ցեղի առաջնորդ Փանա Ալի հետ կհանգեցնե անոր, որ Շուշին դառնա հայ-ադրբեջանական թիմակայության խորհրդանիշ։ Ինչն է հայկական բազմաչարչար այդ քաղաքին մեջ։ Շուշիի հայկական թաղամասերը գտնվի քաղաքի վերին եւ կենտրոնական մասերը։ Շուշիի Սարահարթի վերին հատվածը սկսել է կառուցապատվել 1805 թվականին, երբ Արցախյան խանությունը միացավ Ռուսաստանին։ Այդ ժամանակ Շուշին Անդերգովգասի խոշորակույն քաղաքներն էր անոր Մարկարիդը։ Հայկական մասը գսպաղեցներ Շուշիի ամբողջ մագերեսի 65%-ը եւ բաժնված էր 18 թաղամասերու՝ Մեղրեցոց, Ակուլեցոց, Ղազանչեցոց եւ այլն։ Անոնք բարեգարկային այդ հատվածը հաջող կանվանային փոքրիկ Փարիզ։ Դուներու մեծ մասը սպիտակ քարով էր, գարմիր գղմինթե տանիքներով, փորագրված բաժկամներով, գամարներով եւ սյուներով։ Հայերու շրջանին տարածված էր քաղաքային կառուցապատման եվրոպական ոճը։ Քաղաքի հայկական հատվածը 7000 բնակելի եւ վարչական շենքեր եղել են, այդ թվին 5 եկեղեցի, 1 վանք, 300-ը ավելի խանութներ, 15 դպրոց, 1 վարժարան, 1 ուսումնարան, 1 թատրոն, 6 գրատարան, 16 ընթերցասրահ, 23 դպարան։ Ամբողջական հոդվածը հասանելի է հետեւյալ հղումով։ Նելի Ղարիբյանի իր հեղինակային ֆիլմին մեջ կներկայացնի Արևմտյան Հայաստանի դարբեր քավարներեն Արևելյան Հայաստան քաղթած հայերու կյանքի քրոնիկոնը։ Ֆիլմին մեջ կներկայացվի Արևմտյան Հայաստանի 7 ամբողջական նահանգներու եւ 1 ինքնուրույն մարաշի շրջանի բնակչության տիպը, տարածքի չափերը, մշակութային եւ դնդեսական կյանքը։ Նշված է, թե քանի հայ ապրեր է մինչեւ ցեղասպանությունը եւ քանի հոգի մնացեր է ցեղասպանութենեն եւ բռնակախտեն յետ դարբեր նահանգներու մեջ։ Անդրադառնալով Դիարբեկիրին, պատմապանը կներկայացնե, որ այն գտնվելով կենտրոնական հատվածի մեջ, ցեղասպանության օրերուն ամենամեծ հարվածը գրեր է։ Ցեղասպանութենեն շատ քիչերը կարողացան բրգվիր անցնելով Երևան եւ Արևելյան Հայաստանի այլ տարածքներ։ 1878-1880-ական թվականներուն, երբ Խարփերտը ցեվագերվեցավ որպես առանցին նահանգ, անոր միացան քավարներ, որոնք հայապնակ չէին եւ հիմնականը բնակեցված էին քյուրդերով։ Այս հատուկ քաղաքականություն էր, որպեսի Արևմտյան Հայաստանի յուրաքանչյուր նահանգի մեջ հայերը մեծամասնություն չունենային։ Պատմապանը կներկայացնե Սեփասյան, որը աչքարու էր ամենահայաշատ բնակչությամբ։ Ֆիլմը հասանելի է հետեւյալ հղումով։ Իրանի իսլամական հեղափոխության հաղթանակի 42-րդ տարեթարցի առիթով Սպահանի հայկական գերեզմանադանը դեղի ունեցել է հայ նահատակներու հիշատակի ոգեգոչման արարողություն։ Արմենպրեսի փոխանցումը այս մասին գահիտնե իսնակորձակալությունը։ Ոգեգոչման արարողությանը ներկա եղել են Սպահանի հայոց թեմի առաջնորդ ու ոգևորականները, նահատակվածներու ընտանիքներու անդամներն ու հայ համայնքի անդամները։ Ներկաները մեծարած են նահատակներու անսնորացությունն ու զողողությունը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը հերքերը 2016 թվականի հուլիսի հեղաշրջման փորձին Ամերիկա Միացյալ Նահանգներու մասնակցության մասին Թուրքիայի ՆԳ նախարարի մեղադրանքները։
Միացյալ Նահանգները չմասնակցած 2016 թվականին Թուրքիայի մեջ պետական հեղաշրջման փորձին եւ անմիջապես այն թադաբարդեր է։ Հագարակի մասին վերջին բնդումները, որ կատարել են թուրք Փարսաստիջան Պաշտոնյանները, բացարձակ սուդ են։ Այդ իդողությունները եւ այլ չհիմնավորված ու անպատասխանատու հայտարարությունները Թուրքիայի մեջ իրադարձություններու համար Ամերիկա Միացյալ Նահանգներու պատասխանատվության վերաբերյալ անհամադեղելի են Թուրքիայի որպես ՆԱՏՕ-ի դաշնակցի եւ ԱՄՆ ռազմավարական գործընկերոջ կարգավիճակին։ Նշված է պետքարտուղարության ներկայացուցիչ Ned Price-ի հայտարարության մեջ։ Արևմտյան Հայաստանի անտիկ Մարդին քաղաքը իսկապես ամենակարևոր վայրերեն մեկն է։ Այս հեքիաթային քաղաքին մեջ կառուցված բազմաթիվ շենքեր, որոնք ուշադրություն կգրավեն իրենց ճարտարապետական մանրագրգիտությամբ ու քաղեցկությամբ եւ կդարբերվին այլ կառույցներեն, բնորոշ են միայն Մարդինին։ Եթե կցանկանաք տեսնել մեր նախնիներու հին ժամանակներեն մնացած ճարտարապետական եւ մշակութային ժառանգությունը, ապա Մարդին մեկնելու ժամանակն է։ Հին Մարդին քաղաքին մեջ աբարագոչվող սրահները, որոնք կառուցվել են պատմական փողոցներու մեջ, գամարածածկ ներփանցկով կգրավեն դեղացի եւ օդար երկրի ասպոսաշրջիկներու ուշադրությունը։ Գամարածածկ ներփանցկներու թիվը, որը մինչեւ վերջերս 106 էր, հասել է 57-ի։ Յուրաքանչյուր ներփանցքեն 3-5 մետր ներքև գտնվի մեկ այլ ներփանցք, որոնք կձեռային որպես անցում մեկ թաղամասեն մույսը։ Ներփանցքներու երկարությունը կգազմե 5-25 մետր, անոնց բարձրությունը կդատանվի 1.5 մետրի միջև։ Այս ներփանցքները անցյալին կթյուրացնեին նախնիներու դեղաշարժը։ Մենք պետք է պաշտպանենք այս յուրօրինակ կառույցները, քանի որ այդ մշակույթ է, որը պետք չէ գործընցնել։ Հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանությանը նվիրված հոդվածները ընդգրկվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հովանի ներքո քորձո հարավարևելյան Եվրոպայի ոչ նյութական մշակութային ժառանգության տարածաշրջանային կետրոնի 2021 թվականի գենսունակ ժառանգություն բարբերականին։ Հոդվածներուն մեջ կներկայացվի հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության բազմազանությունը եւ այդ շրջանի մեջ առանձնացնող ինքնադիպ դրսեւորումները, ինչպես նաեւ Գոմիդասի թանգարան ինստիտուտի եւ Հովանես Թումանյանի թանգարանի կորձնեությանը վերաբերող ակնարկներ։ Հայկական ստվերներու թադրոնի մասին պատմող հոդվածին մեջ անդրադարձել է ժողովրդական թադրոնի այդ տեսակի պատմությանը եւ արդի զարգացումներուն։ Հայոց Հայփուփենին նվիրված հետաքրքրական հոդվածը կներկայացնե Քաֆեսյան արվեստի կետրոնի «Հայ քրերն իմ քրիչով» գրթական ծրագիրը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթուկ անսամբլ «Նարեյար» եւ «Խորոդիկ» մանանստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։